Western Europe countries in Armenian. Գերմանիա, մայրաքաղաքը Բերլին. Germany, Berlin. Ֆրանսիա, մայրաքաղաքը Փարիզ. France, Paris. Նիդերլանդներ, մայրաքաղաքը Ամստերդամ. The Netherlands, Amsterdam. Բելգիա, մայրաքաղաքը Բրյուսել. Belgium, Brussels. Ավստրիա, մայրաքաղաքը Վիեննա. Austria, Vienna. Շվեյցարիա, մայրաքաղաքը Բեռն. Switzerland, Bern. Լյուքսեմբուրգ, մայրաքաղաքը Լյուքսեմբուրգ. Luxembourg, Luxembourg. Լիխտենշտեյն, մայրաքաղաքը Վադուց. Liechtenstein, Vaduz. Monaco, մայրաքաղաքը Monaco. Monaco, Monaco. Now it's your turn. Հիմա քո հերթն է. Գերմանիա, Բերլին. Ֆրանսիա, Փարիզ. Նիդերլանդներ, Ամստերդամ. Բելգիա, Բրյուսել. Ավստրիա, Վիեննա. Շվեյցարիա, Բեռն. Լյուքսեմբուրգ, Լյուքսեմբուրգ. Լիխտենշտեյն, Վադուց. Monaco, Monaco. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն եւ բաժանորդագրվել իմ ալիքին։